Մարզայինի եթերում Վանաձորյան օրերի 2017 թվականի հունվարի 28-ի թողարկումն է։ Բարև ձեզ։ Քաջերի սերունդը տոնում է Հայոց բանակի կազմավորման 25-ամյա հոբելյանը։ Հայոց բանակը մեր ժողովրդի հավաքական կամքի, ուժի, նվիրվածության, հայրենասիրության ու պայծառ ապագայի փափագելի պտուղն է։ Կանոնավոր բանակը դարձավ հայ ժողովրդի պահապանն ու պետականության ամուր հենասյունը, իսկ ժողովուրդն այդ բանակին արյուն ու ավիշ տվեց, իր իսկ ծոցից ելած Քաջարի պատանիներին հերոսացրեց ու անմահ հիշատակ նվիրեց։ Վանաձորում բանակի տոնին ընդառաջ կազմակերպել են մի շարք միջոցառումներ, որոնց առաջարկում եմ ծանոթանալ թողարկման առաջին տեսաշարից։ Հայոց բանակի կազմավորման 25-րդ հոբելյանին ընդառաջ Հանրապետության 3-րդ քաղաքում կազմակերպեցին մի շարք միջոցառումներ, մեծարվեց Հայոց բանակը, հայ զինվորն ու սպան։ Տոնական համերգային ծրագրով հանդես եկավ Վանաձորի երգի պետական թատրոնը, հնչած հայրենասիրական երգերը ոչ միայն հայրենիքի ու ազգի հանդեպ մատուցած ծառայության դիմաց երախտիքի արտահայտություն էին, այլ նաև ռազմահայրենասիրական դաստիարակության ուղղված քայլեր։ Շատ կարևոր է նմանատիպ միջոցառումները, մենք հրավիրել ենք նաև երեխաների, որպեսզի այս հայրենասիրական դասերը նաև երգի միջոցով, մշակույթի միջոցով մենք հաղորդենք այդ երեխաներին։ Խաղաղություն եմ ցանկանում, բայց ինչպես ասում են մեծերը, խաղության պահպանման ամենալավ ձևը պատերազմին միշտ պատրաստ լինելն է, ուստի նաև բարձր մարտական պատրաստվածություն եմ կամենում զորքին և նաև խաղություն եմ կամենում, ու որպեսզի մենք կարողանանք այդ խաղությունը պարտադրենք երկար ու տևական։ Բոլոր զինվորներին մաղթում եմ բարի և անփորձանք ծառայություն, բարի վերադարձ իրենց օջախները, թող բոլորը գիտակցեն, գիտակցաբար մոտենալով ըմբռնեն, հասկանան, որ իրենց ուսերին դրված է մեծ պարտականություն, բայց պարտականությունը ինչքան էլ մեծ լինի, այնքան պետք է զինվորը, զինծառայողը հպարտ լինի, քանի որ այդ պարտականությունը միտված է պահպանելու հայոց աշխարհը։ Կուզենամ զորակոչիկներին մաղթել բարի ծառայություն, ինչքան շուտ հարմարվեն ծառայությանը, այդքան լավ։ Կուզենամ շնորհավորեմ 25-րդ ամյակի կապակցությամբ։ Սինյակից ընկերներս կմաղթեմ բարեհաջող ավարտեն իրենց ծառայությունը, հասնեն իրենց ծնողներին, ծնողներին էլ համբերություն։ Բանակ ճանապարհելուց հայ զինվորին նվիրված ցերեկույթ տեղի ունեցավ նաև Զորյանի թանգարանում։ Այստեղ զինվորները ոչ միայն հայրենասիրական ֆիլմ դիտեցին, այլ նաև արժանացան հոգևոր հորոշնությանը։ Ճիշտ ասած, ես լավ ծանոթ չէի Ստեփան Զորյանի հետ, ինչպես նաև չէի տեսել շատ անգամ ես տուն թանգարանի կողքով անցնելուց, նկատել եմ ես տուն թանգարանը, բայց չեմ այցելել, շատ ցանկություն կար իմ մեջ, որ այցելի ես տուն թանգարանը, մեր ավատագծով տեղակալը ասել էր, որ պետք է գանք, շատ հաճելի, շատ լավ էմոցիաներ արտացներ, ծանոթացանք Ստեփան Զորյանի կյանքին, ինչպես նրա գործունեությանը, ծանոթացանք, տեսանք նաև, դիտեցինք ֆիլմ, որը չէի տեսել և մեզ ցանկություն կար դիտելու։ Հավատացեք, այս ֆիլմը 100 անգամ էլ նայելուց ես հուզվում եմ, երազում եմ հայ ազգին, հայ զինվորին, հայ մարդուն, հայոց աշխարհին խաղաղություն եմ ուզում։ Պաստուս մշտապես խնդրեցինք պահպանություն իրենց ընտանիքների համար և մեր աղոթքները խառնեցինք իրենց մայրերի աղոթքներին, խնդրելով, որ Աստված իրենց օրնության մեջ պահի և անդրադարձանք և հիշեցինք նաև ավետարանական այն խոսքը, որ իզուր են քաղաքը պահում զինվորները, եթե Աստված չի պահում։ Եվ նրանց հիշեցրեցինք, որ իրենց թիկունքում և իրենց առջև Աստված է կանգած որպես պաշտպան, իրենց պաշտպանելու և առաջնորդ լինելու համար։ Բանակաշինության դժվարին ուղուն անդրադարձան նաև Լոռու մարզային գրադարանում։ Հիշեցին այն դժվարությունները, որոնք հաղթահարելով այսօր ձեռք է բերվել բաղձալի անկախությունը, պետականությունն ու սահմանների ամբողջականությունը և այն զինվորներին, որոնք իրենց անկոտրում կամքի ու բարձր արժեքների շնորհիվ այսօր անսասան են պահում հայի հավատը խաղաղ լուսաբացի։ Կարծում շատ շատերը մի շատ հրաշք զգացողություն են ունենում ամեն գիշեր, երբ մենք ուզում ենք ննջել խաղաղ, ու այցելում ենք մեր զավակներին համբուրելու խաղաղ բարի գիշեր մաղթելու։ Միանգամից մտքովս անմիջապես մեզ սահմանվել են անում։ Մտքից մեջ մի տաղոթում էր Վարդյանի, Աստված խաղաղ պահի գիշերևս, Աստված խաղաղ պահի առավոտը, ինչպես որ խաղաղ պահել են մերին առավոտները, որոնք կռվել են պետություն ստեղծելու համար, ինչպես որ եղել այն առավոտները, երբ լուսաբացին այլևս խոսել ենք ոչ պատերազմի մասին, այլ խոսել ենք խաղաղ կյանք ստեղծելու մասին։
այս առթուր գարկե ուզում եմ որ ընդդատ զգացողությամբ խորին խոնարհում բերել ներկա բոլոր մեր ազատամարտիկներին ովքեր որ այդ տարիքում են ու որ որ մեր ողջունները կտանեք ու կփոխանցեք կրկին դեմորը պետք է այսօր այնքան վստահ կամնի սահմանի վրա որի թիկունքում ամեն ինչ լավ է որի թիկունքում իրեն հիշում են որի թիկունքում իր գործը հասկանում են որի թիկունքում իր գործի դիմաց մեծ լավ գործեր են կատարում Հայոց բանակի 25-ամյակին նվիրված երաժշտական երեկո էր կազմակերպվել նաև Չուխաջանի անվան երաժշտական դպրոցում։ Այստեղ հանդես եկավ նաև Վանաձորի քաղաքապետարանի կամերային նվագախումբը։ Պատանի երաժիշտներն ու պարողներն իրենց կատարումներով շնորհավորեցին ու մեծարեցին Հայոց բանակի անվաղ քաջերին։Մեծարման խոսքեր հնչեցին նաև ամենից կրտսեր, բայց մեծերին քաջությամբ չզիջող փոքրիկների շուրթերից, երգեցին, պարեցին, ասմունքեցին ու ներկաներին, ոգեշնչեցին նախադպրոցական տարիքի ապագա զինվորներն ու աղջիկները։ Տոնակատարությունները շարունակվում են նաև այսօր։ Վաղարավոտից Վանաձորի զինվորական պանթեոնում և Վազգեն Սարգսյանի կիսանդրու մոտ խոնարհվել են ծաղիկներ և ծաղկեպսակներ։ Կատարվել է հոգեհանգստյան կարգ, ինչպես նաև Հայքի հրապարակում տոնական երթով անցել է զինվորական շքերթը։ Այն ուղեկցվել է զինվորական ցուցադրական համարներով, զինատեսակների և զինվորական տեխնիկայի ցուցադրությամբ։ Ցանկացողները նաև համտեսել են զինվորական խոհանոցի պատրաստած ճաշերից։ Այս ամենի մասին տեսանյութի սպասեք մոլորակ լրատվականի գլխավոր թողարկման ընթացքում։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ պաշտոնական լրահոսից։ Վանաձորի քաղաքապետարանում կայացել է քաղաքացիների ընդունելություն։ Ինչ հարցերով են քաղաքացիները դիմել և ինչ պատասխաններ են ստացել, ներկայացվում է տեսանյութում։ Վանաձորի փոխքաղաքապետ Արման Բերնեցյանն անցկացրեց քաղաքացիների ընդունելություն։ Գրանցված 28 քաղաքացիներից հանդիպմանը ներկա գտնվեց 23-ը։ Ընդունելության եկած քաղաքացիները դիմեցին սոցիալական աջակցության, աշխատանքի տեղավորման, տնակում հաշվառման, գրանցման, բնակարանի արգու վաճարկի և սեփականության փաստաթղթերի հետ կապված խնդիրներով։ Քաղաքապետարանի և համայնքապատկան մարմինների լիազորություններին վերաբերող հարցերին ընդունելությանը ներկա բաժինների ներկայացուցիչները տվեցին սպառիչ պատասխաններ, իսկ քաղաքապետարանի գործառույթներից դուրս հարցերի դեպքում տրամադրեցին խորհրդատվություն և ուղղորդեցին համապատասխան մարմինների մոտ անձնագրային բաժին, թաղապետարան և այլն։ Ֆինանսական կամ նյութական աջակցության համար դիմաց քաղաքացիներին առաջարկվեց ընդգրկվել սոցիալական ծառայության երամսյակային աջակցության ծրագրերում, իսկ աշխատանքի տեղավորման հարցով եկած անձանց հորդորեցին գրանցվել զբաղվածության տարածքային գրասենյակում կամ հետևել և մասնակցել թափուր հաստիկների համար հայտարարվող մրցույթներին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Վանաձորյան օրեր։ 88-ից ի վեր Վանաձորի հիմնախնդիրների շարքը կարելի է ասել գլխավորում է վթարային շենքերի և տնակային ավանների խնդիրը։ Ինչ վիճակ է դիրում քաղաքում, պատմում են քաղաքացիները։ 1988-ի երկրաշարժից հետո Վանաձորի բնակարանային ֆոնդը լուրջ վնասներ կրեց։ Քանդվեց մոտ 130 շենք և 84-ը վթարայնության տարբեր աստիճաններ ստացավ։ 2004-ին իրականացված սեյսմակայունության վերջին հետազոտությունը հաշմված շենքերը դասակարգեց առաջինից 4-րդ աստիճանի։ Քանդման ենթակա շենքեր, սակայն, վերջնական փաստաթղթում չհայտնվեցին։ Մյուս 84 վթարային շենքերում պաշտոնական տվյալների համաձայն կա 3280 բնակարան, սակայն դրանց զգալի մասը թափուր կամ սակավ բնակեցված է։
Բնակիչների մի մասը ապահով շենքում նորտուն ստանալու հույսը կտրելուց հետո վերադարձել է տնակներից։ Միջդեռ շենքերում պայմանները մխիթարելի չեն։ Այս շենքերի վիճակ նորեցոր ավելի է վատանում պայմանավորված կլիմայի խստացմամբ ու էլի շատ գործոններով։ Արդյունքում շենքերի պատերի միջև ճաքերն այնքան են խորանում, որ քամին ազատ ներս է թափանցում, խարխլվում են շենքերն ու տանիքները, սառչում և շարքից դուրս են գալիս ջրատարներն ու կոյուղատարները և այլն։ Վերին հարկերում ավերակ դարձած բնակարանները լքվում, այստեղ լավագույն դեպքում ծառ կամ խոտ է աճում, վատագույն դեպքում վերենացվում աղբավայրի կամ հանրային պետքարանի։ Այնուամենայնիվ, վտանգելով իրենց կյանքը, այս պայմաններում մարդիկ դեռ շարունակում են ապրել, կամ ավելի ճիշտ կլինի ասել գոյատևել, հատկապես երբ չգիտես հաջորդ րոպեին չի փլվի արդյոք տանիքը կամ պատը։ Այն երկրաշարից հետո 88 թվականից հետո վթարային շենքեր գրած էր, որ չբնակվեք, բայց մարդիկ ստիպված բնակվեցին, խոստացան, որ ուսուլիտ կանենք, կվերականգնի, բայց դե ոչ մի բան չարին։ Այս վթարային շենքում բնակվում ենք բոլորս ահոդողով։ Երկրաշարժից հետո եկան, ասեցին շենքից դուս եկեք, երրորդ կարգի վթարան քանդման ենթակա է։ Մենք էլ դուս եկանք, ամեկս մի հատ բունս չտարկեցինք, այդ բնեմը սթրվեցինք, տեսանք, որ մեզ մարդատեղ չեն դնում, ասենք թող մտնենք շենքը փլվի, մենք էլ տակին մնանք, իմ երեխաներին բոլորին շենքից անել եմ, թող փլվի, ես էլ տակին մեռնեմ։ Այդ ճակը միջով 4 հարկ իշտում, այս պատը առանձնացած է, երկու պատն իրարից առանձնացած է, որ ազատ արանքից երևի մեր փողոց։ 7-7 հարկ եմ ապրեմ, 7-7 հարկ եմ տարել եմ, 100 հատ հաջամ, պղիզ, վեդրոր, շարել, որ իմ գլխի չկացին։ Սաղ պանելները, մանավանդ կրեսի պանելները, այսա որ դիվորակը կոտրվի, ձմերը ձյունն եմ քերեմ, ամառը անձևն եմ թափում։ Էլ եսի վիճակի չեմ ստեղ ոչ ապրելու, ոչ հետ պաշտպանելու։ Ավիրակ դարա չենք հա, ընդհամենը ապրմա մի 10 ընտանիք, վերևի հարկերը սախենց ընենց բրախած ասաղ աղբանոցա դարած, մենք է այս վիճակի ապրմենք, հետն է վարձ են պահանջեմ, շենք հիմար ոչ մի բան չեն անեմ, բայց վարձ են ուզում։ Լրիվ ջուրա, պատվալները։ Ոչ մի շլանգ, ոչ մի տրուբա, ոչ մի ոչ դեռ 35 տարվա շենքա, 35 տարի շենքը, այդ տրուբեն կաշխատի, ժանգոտելա, քրքրվել ասաղ ծերից ծեր, ինչ կարելի անել, ոչ մեկն էլ տերություն չանում, ախպեր ջան, ոնց ասեմ։ Կտարյա ես այդ ձմերը գալիս է, որը խմելու ջուր չկա, այդ կոյուղ ու այդ ջրերի հիմար միշտ խոսակցում, վեճուղ ալմաղալի մեջ եմ ունենում ես։ Կողաջուրը ամառը դուսա թափեմ, քանի անգամ տեղեկացել ենք մարդկանց, գալիս են մի շաբաթ հետո, 3 օր հետո, 4 օր հետո, գալիս են… Վանաձորի վթարային շենքերում վերջին անգամ ամրացման աշխատանքները արվել են 2002 թվականին։ 1988-ից մինչև հիմա 30 շենքերի ամրացումն ապահովել է 1132 ընտանիքի բնակարանի հարցը։ Մյուս շենքերի բնակիչներին պետությունը ոչ շենքի ամրացում է խոստանում, ոչ էլ նոր տուն։ Աղետի հետևանքով բնակարան կորցրած անձիկ արդեն ստացել են բնակարանի գնման վկայական, ոչ աղետի հետևանքով կորցրածների համար ծրագրեր չկան։ Պաշտոնական տվյալների համաձայն Լոռու մարզի քաղաքային համայնքներում աղետի հետևանքով բնակարան կորցրած անձանց բնակապահովման հարցը լուծված է։ Մինչդեռ գյուղական համայնքների 300-ից ավելի բնակիչներ դեռևս սպասում են բնակարանի գնման վկայականներ ստանալու իրենց հերթին։ Պետական բյուջեից ամեն տարի մասնանումներ արվում են երկրաշարժի հետևանքները վերացնելու համար, և գիտեք 2015-16 թվականներին Վանաձոր համայնքի 14 անօթևան մնացած ընտանիքների խնդիրը լուծվեց, և 2016 թվականին Սպիտակ քաղաքի 51 սենյականոց բնակարանների խնդիրը ամբողջությամբ լուծվեց։ Այսինքն այս երկու կարևոր աշխատանքները իրականացրեցինք, չնայած դրան զուգահեռ դրա կողքին մենք ունենք նաև դեռևս 331 ընտանիքի չլուծված խնդիր։ Ես համոզված եմ, որ որոշակի գումարներ կտրամադրվեն նաև 2017 թվականին, և մենք աստիճանաբար կփորձենք լուծել նաև այդ 331 ընտանիքների խնդիրները։ Վանաձորի վթարային շենքերի խնդիրների վերաբերյալ բազմիցս բարձրաձայնել են վերինատյաններում, համայնքային միջոցներով նման գլոբալ խնդիր լուծել հնարավոր չէ, իսկ անհատների կամ ընտանիքների բնակապահովման պարագայում անգամ համայնքի բնակարանային ֆոնդի վիճակը չի բարելավում։ Վթարային շենքերը քանդելը, բացի ծախսատար լինելուց, նաև նպատակահարմար չէ, այդ դեպքում խնդրի լուծման ինչ եղանակի սպասել։ Հերմինե Յավերյան, Վանաձորյան օրեր։
Կարիքի մեջ գտնվող իրենց եղբայրներին ձեռք մեկնելու պատրաստ գուգարած թե մի ու նրան օժանդակող կառույցների եւ անձանց ջանքերով 2014 թվականից ի վեր համակարգային դրամահավաքների միջոցով լուծվել է 8 ընտանիքի բնակարանի խնդիր։ Հանձնախմբի այս տարի սկզբին կայացած նիստում որոշվել է դրամահավաքը շարունակել եւս 2 ընտանիքի համար։ Գուգարած թեմի առաջնորդ հանիստի եկեղեցում կայացավ ձերկ մեկնիր եղբորդ հանձնախմբի 2017 թվականի առաջին նիստը։ Հանձնախմբի անդամները օրակարգային հարցերին անդրադառնալուց առաջ նախտերունական աղոթք բարձրացրին առաստված։ Նիստի ընթացքում քննարկվեց սոցիալական աջակցության ծրագրի շահառուների համար բնակարանի գնման, դրամական միջոցների հայթայթման հարցերը։ Ընտանիքներին հետագա գործընթացներում ներգրավման եղանակները նույնպես օրակարգից դուրս չմնացին։ Ներկայացվեց հանձնախմբի անցյալ տարվա հաշվետվությունը, համաձայն որի հավաքագրվել էր անհրաժեշտ գումար և կարիքավոր ընտանիքի համար գնվել էր բնակարան։ Այսինքն ընդհանուր 6 միլիոն դրամի չափով բաշխվել է 2531 հատ բացիկ, 3,215,000 դրամի չափով և մնացել է 2789 հատ բացիկ, 2,785,000 դրամի սահմանում։ 16 սեպտեմբեր 26 հունվար հավաքագրվել է 3,481,200 դրամ և հիշյալ գումարից 2,932,600 դրամ փոխանակվել և գնվել է 6,000 ԱՄՆ դոլար, 1 դոլարը 488 դրամով է գնվել։ Եվ ուրեմն վերահիշյալ 6,000 ԱՄՆ դոլարին եւս 3,000 ԱՄՆ դոլարն վերաբերեց Վանաձորի Վականու անդամ Արկադի Փելեշյանը եւ հավաքագրված 9,000 ԱՄՆ դոլարով գնվեց հանձնախմբի կողմից հավանության արժանացած Վանաձոր քաղաքի Գրիգոր Լուսավորիչ 6/7 հասցեն գտնվող 2 սենյականոց բնակարանը։ Քվեարկության դրվեց մնացալ 548,600 դրամը գնված բնակարանի սահնանգույցին օրոքման կամ մեկ այլ ընտանիքի աջակցություն տրամադրելու տարբերակները։ Հաշվի առնելով հանգամանքները, որոշվեց գումարը պահպանել մեկ այլ ընտանիքի համար։ Նաև ջանքերն ուղղել Սանկտ Պետերբուրգ տնակային ավանում ապրող Մկրտչյանների ընտանիքի համար բնակարան գնելուն։ Գուգարած թեմի առաջնորդը հանձնախմբի անդամներին առաջարկեց այցելել Դիլիջան Մայրուղի Թեժլեր տնակ 25 հասցեում ապրող ընտանիքին, ծանոթանալ նրանց խնդրին, ապա նաև այցելել այն տունը, որի գնման համար անհրաժեշտ գումարը զրբազան իր ընկերների միջոցով արդեն հայթայթել է։ Փետրվարի 2-ին ժամը 12-ին էլ կկայանա ծրագրի շրջանակներում ձեռք բերված բնակարաններից մեկի տնօրինակի արարողությունը։ Հանդիպման ընթացքում ներկաները խոսեցին ծանր պայմաններում ապրող հայրենակիցներին ձեռք մեկնելու անհրաժեշտության մասին։ Նշեցին, որ հասարակության շրջանում թյուր պատկերացում կա պետականության ու պետության գործառույթների վերաբերյալ։ Միջդարային ինչ վերագրվում է պետությանը, եղբայրական սիրո ու հոգացության հարց է, որը ձեռք մեկնի նախաձեռնությունը 2014 թվականից փորձում է հասցնել հասարակության տարբեր շերտերին։ Շատ մեծ հոգի է դրված, շատ մեծ աշխատանք է դրված, որովհետև մեզ համար խնդիր չի եղել ոչ միայն գումար հավաքելը, այլ նաև այդ գաղափարախոսությունը, այդ փիլիսոփայությունը պետության, երկրի ժողովրդի, հասարակության նկատմամբ պատասխանատվություն կրելու շատ մեծ աշխատանք է եղել։ Ու ամենակարևորը, որ ես նկատում եմ, դա իրականացվել է ոչ միայն պետական բարձրաստիճան մարդկանց այրերի ու այդվում թեմի առաջնորդի կամ սպասավորների, այլ նաև ամենահասարակ երեխաների ձեռքով։ Ու ամենակարևորը նա էր, որ մեզ համար ոչ միայն գումարի չափն էր կարևոր հավաքագրելու, այլ իրական մասնակիցների թիվը մեծացնելը։ Ես կցանկանայի նաև շնորհակալություն հայտնել բոլոր քաղաքացիներին, ովքեր մասնակցեցին։ Ես նույնիսկ դեպքեր գիտեմ, որ երեխաները մի քանի հոգով գնել են 500 դրամանոց, ասենք, մեկ բացիկ, որը ինձ ավելի շատ է ոգևոր էր, քան ենթադրենք որևէ բիզնեսմեն գնել է, ենթադրենք 50,000 դրամանոց բացիկ։ Այս առումով շատ է կարևոր, և շատ կարևոր է, որ հասարակությունը հասկանա, որ ոչ միայն պետությունն է պարտական հասարակությունը, այլ նաև հասարակությունն է պարտական պետությանը, և այն քաղաքացին, որը որ ուղղակի մեր երկրի քաղաքացին է, մեր եղբայրն է, մեր հայրն է։ Ուրեմն բոլոր նրանք, ովքեր օգնեցին այս ընտանիքներին, օգնեցին վաղվա Հայաստանին, օգնեցին մեր պետականության ամրապնդմանը, որովհետև այդտեղ երեխաներ կան, այդ դոմիկների մեջ բնակվող տղաներ կան, նշանակում է ապագայի զինվորները կան, աղջիկ երեխաներ կան, նշանակում է մեր ուսուցչուհիներն ու բժշկուհիները կան այնտեղ, և ի վերջո մենք կանք այնտեղ, դոմիկներում ապրում է հայը, մեր տեսակն է ապրում, օգնելով նրանց մենք օգնում ենք մենք ինքներս մեզ։ Ես այստեղից ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր մասնակցեցին նյութապես
հոգեպես, բարոյապես ձեռք մեկնիր եղբորը ծրագրին։ Աստված օրհնի ամենքին և շարունակեք օգնել ժողովուրդ։ Մենք եթե միմյանց չօգնենք, ոչ ոք մեզ չի օգնի։ Եվ մենք այս կերպ միայն կարող ենք մեր հայրենիքում կառուցել ապագայի այն գեղեցիկ Հայաստանը, որ ուզում ենք ժառանգություն թողնել մեր զավակներին։ Եթե ուզում ենք, որ մեր գալիք սերունդները ավելի հզոր Հայաստանում ապրեն, այսօր պետք է մենք տեր կանգնենք յուրաքանչյուր հայորդու, ոչ մեկին անտեսելու իրավունք չունենք, բոլորն էլ Աստծո պատկերն են կրում իրենց մեջ։ Մի նայեք, թե մեկը աղքատ է, մեկը այսպես է, մեկը այնպես է, մի նայեք, յուրաքանչյուր մարդու մեջ Աստված է բնակվում, Աստված օրհնի ամենքիս, ամեն։ Կուգարաստեմ մի առաջնորդը խոսքը եզրափակեց տարվա կարգախոսով, որը նաև կոչ է սոցիալական կորպորատիվ պատասխանատվության, կարեկցանքի ու երախտագիտության, ապրեցնենք հային, որ ապրի հայ է։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս թողարկման համար, սահմաններին խաղաղություն ու հայոց մարտունակ բանակին հզորություն մաղթենք, զինվորներին ապահով ծառայություն և բարի վերադարձ։ Մինչ հաջորդ, Վանաձորյան օրեր։